Ողջույն։ Ողջույն։ Սաֆարյան փողոց։ Առաջի զանգված, չէ՞։ Նորքի։ Բաբշտը երրորդ արդեն, չէ՞։ Երրորդը հիմա որ թեքվում ընդեղա։ Հա, երևի։ Ձախից առաջինն էր։ Այսինքն ինչ էստեղ սա առաջին ոնց որ։ Դե դա պայմանական անայց։ Գյուրջան փողոց։ Նոյեմբերի 7-ը։ Հա, առաջվա տոնական օրը։ Բայց ինքը կսկարեմ հակնեմ այն վաղթվա։ Բայց ես կոշիներս հաստատ չի հակնեմ։ Հուրը անձրև չի չէ։ Չկա ճիշտ անձրև, բայց ռիսկ չի անի։ 10 աստիճանը ժողովրդը։ Չէ, պատկերացրու երեք ավելի էր, 9-ներ, 8-ներ։ Հա։ Հա, մի քիչ երեք դուրս եմ եկել։ Ջերմացել է։ Մինչև անայտը մտնի զովք, ես էլ մի հատ ստեղարեն կթափառեմ։ Եթե իհարկե նորմալ կանգնելու տեղ տան, եթե չէ, կմնամ մեքենայի մեջ։ Էս նոր շենքն է։ Գյուրջանը դեպի հեռուն էր, ասենք 7-րդ զանգված Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն, նոր զովք, Գյուրջան փողոցով մի քիչ գնանք հլը, տենանք ինչ կստացվի։ Եկեք ես անցնեմ արև, հիմա արևն է հաճելի։ Ես 15 սխալ էր գրած, իհարկե։ Ուզում են մեզ ուրախացնեն ջերմաչափերով։ Ընկերներն ոնց էր ասում։ Զանգեցին, խանգարեցին, գնանք փողոց անցնենք, ես գիտեք, եթե հիվանդանացա, ուրեմն լիքը դեղատուն է, սկսեմ հաշվել, թե նա որշում լիքն է։ Են հերում պալիկլինիկայի շենքն է։ Կդոմի, լավ նախոզի։ Միատ էլ զանգեցին, խանգարեցին, չեն թողում մարդ գործ անի։ Մի խոսքով տարածքը լավ է։ Արդեն խոսել ենք ըստ տարածքի մասին։ Ափսոս երկը
ծառերը, չէ, նայեք ծառերը տնկել են արդեն։ Փոքր են ճիշտ է շատ, հլվեր, բայց կան։ Մենք որ մենք գալու ենք միշտ էլ, չէ՞, զովք։ Կհետևենք։ Ես սրճարանն էր, որ անցնում էինք տակ եղանակներին, լավ լիքն էր։ Հիմա դեմ արդ չկա ցուրտը արդեն։ Ասենց երրորդ զանգված։ Զանգված է, թե զանգվածքը։ Չէ, զանգված։ Այս փողոցը Քոչարյան։ Ես ասել եմ, ինձ թվում է խոսքը Սուրեն Քոչարյանի մասին է։ Շատ լավ արտասանում էր Թումանյան հատկապես։ Որ ասում եմ, շաշես, շաշես, էլի։ Այդ ինքն էր։ Ես շենքը էլի պետք է վարձանա, հա։ Ես մի գործը պրծանք, անհետ ինչքան զիլիկա տեսկար սա խավաքեց առավ։ Ապրես անհետ Գյուրջան փողոց։ Ամենամեծ զիլիկա տեսկո սիգարետն էր։ Այո, մի բլոկ սիգարետ առայնց համար։ Ես ուզում եմ մի հատ առանձին շնորհակալություն հայտնել մերոնցից Նարա Խաչատրյանին։ Այո։ Շնորհակալություն շատ Նարա ջան։ Նարան մեզ այն սուպեր շնորհակալություն կա, չէ՞։ Այո։ $100 ա ուղարկել սուպեր շնորհակալությունով։ Շնորհակալություն Նարա ջան, ես Նաիրա եի գրել, սխալ մամ փաստացվել։ Հա, ծաղկացրել ես, հա։ Երևի գիտես, չէ՞, գրում ես, ինքը իր ուզածով մեկ էլ տպում ա։ Այո։ Շատ կամակոր։ Հետելը լավ է, քիչ է փոխել։ Ես մեկ-մեկ գրում եմ, հետո տեքստը նայում եմ, ասում եմ, ես ինչ եմ գրել մրդ։ Ինքդ չես հասկանում։ Էլ որ մնաց մեկ-մեկ մերոնք էլ են, չեն ստուգում, նենց սխալներ անում, որ չես հասկանում, ինչ է գրած իսկապես։ Ճիշտ է։ Այսօր մի հատ կար Սանտ Պետերբուրգից, այո, գեղեցիկը, համաձայն եմ։ Սանտ Պետերբուրգից սուրճի մասին ինչ-որ բաներ էր գրել, ճիշտ ասած շատ վատ հասկացա, ինչի մասին է խոսքը, կարամ ասեմ չհասկացա։ Չեմ նայել այսօր։ Ինչևից է, Սաֆարյանի փողոցի վրա ենք։ Մի հատ ես կխնդրեմ, եթե դուք նայում եք հիմա, էլի, մի քիչ էլ նայեք այդ կոմենտը, որ մի քիչ ուղիղ որ հասկանանք։ Անցանոթ աչքերով մի հատ նայեք։ Ես դեմ չեմ, ինքս էլ եմ տենց հաճախ խոսում, որ մենակ ես եմ հասկանում ինչ ասեցի։ Հավանայն դեպս հաճելի է, երբ մարդիկ իրար հասկանում են։ Միասնիկյանի վրա ենք, են դիմացը նենց խցանում է մարդ, չի ուզում հետ գա տուն անհետ։ Համ ես տեղ էր, համ դեպի ավան էր նույն խցանում է։ Այո, արի հյուրանոցում մի հատ համար վերցնենք, բայց տեղ չկա, այ, հիմա ազատվեց, ուրեմն նոր է եղել խցանում է։ Աբովյան փողոց, ես մի հատ էլ գնացի են գործով, երեք որ գնացի, հիշում եք, անհետ էլ կարծեմ սաս մտավ։ Ես ավարտեցի գործը, գնամ անհայտ հետ վերամիավորվեմ։ Ես մասը դերեք եղել ենք։ Ահա, անհայտն էլ եկավ, իմ գործը հաջող էր, քոնը։ Իմն էլ։ Քոնն էլ։ Դեմես հաջողություն։ Գնանք այնմ այդ։
story get near you. I made a bunk. Էստոր գետնյան ոնց է կոչվում, անայց։ Մի տրանում։ Այո։ Ես միստեր գիրոսը։ Ես ինքը մետրանումը։ Այ, կինա ենց ուստալի էլի։ Ինչ հավես է։ Այ, էլի վերականգնել են, հա։ Ասում էլի կինո ենց ուստալի, մի գեղտուշ է ինց ուստալի մի ժամանակը։ Այ, ստեղ միշտ լավ կինոներ է ինց ուստալի։ Այ, երեխեքը դասեր են անում։ Ինչ ռուսական կինո է աչքիս։ Հա, ռուսական։ Կինոն ձայն չունի, հա, ոնց ես։ Ունի։ Չի լսվում համարյա։ Կարող է իմանաք ինչ կինո է երեխեք։ Չեք նայում։ Իրանց դասերով են զբաղված։ Ինչ հիմա ոչ մեկը չի նայում։ Դե գնացինք։ Անդեղ էլ Տաշիրսկի վարիանտներն է։ Այստեղ էլ Eva Cosmetica. Ձեզ ծանոթ է Eva Cosmetica անունը։ Հա։ Ընդեղ բուկինիստ, ընդեղ հեռուներ։ Դա ինչ։ Դա ինչին ինչ էր։ Ինչ է, բարձ չեմ տեսնում էստեղից, ինչ է ընդեղ։ Լավ գնամ նայեմ այդքան, որ ասացիր։ Գործս բացում էլ է վրս։ Բայց այն կողմից դուս կգանք, էլ հետ չեմ գա։ Լավ, այստեղ քիչ են աստիճաններ, այնտեղ շատ խորնա։ Չէ, լուրջ։ Հա։ Էքսկլյուզիվ արտ շոփ։ Նանես ինչ լուրջ բան անայդ, արտ շոփը որնա։ Ես չեմ հասկանում, ես արդեն մոտիկացել եմ, էլի չեմ հասկանում ես ինչ խանդա։ Դե արտը պետքա արվեստի հետ կապ ունենա, էլի։ Եմ ուտենք մի հատ արվեստի խանութ։ Արվեստի ինչ չի հիշացնում ոչ ինչ։ Ինչ կա է, կաղա մի քիչ խորանանք հիշացնի։ Ձեզ մոտ արվեստի գործեր է, հա երեխեք։ Հա։ Հա ջան։ Հա, ամեն ինչը արվեստով լի է։ Հա, այսով է երկում անա այս պաս։ Կանցիլյար է երկանդը։ Այս լավ երկը անա, այդ ինչ անենք։ Լավնը, ռետրո երկերիցա։ Գթիր զույքը անա այդ։ Լույ Ամստրունգի հետ է երկում։ Այո, այս չարնենք մի հատ իրար կտնենք նորից անա այդ։ Բայց սա խաղ է, էլի երեխեքի համար, սա հայ նկարիչների զույքն է պետք գտնել այստեղ։ Ախ, նկարները ես դարձեցի քո զույգ։ Դեռ են 50 տարի։ Եվ հատ էլ է լտնանք էլի։ Բայց այն չէ։ Գնացինք։ Անցիլարայակ էս։ Հայկական արտադրության այստեղ նոթատետրեր ունենք, սքեչբուքեր ունենք, այս հատվածում էլի հայկական արտադրության թերմոսներ ունենք, կոնֆետներ կան, գրիչներ կան։ Արտը, արտը ո՞րն է այդտեղ։ Արտա կոչվում, արտ շոփ։ Արտ շոփ։ Մենք էքսկլյուզիվն ենք եւ համագործակցում ենք արտ շոփի հետ։ Շնորհակալություն շատ։ Դու մի բան հասկացար, Արմեն։ Դեմ եմ շատ։ Լավ է, ստեղում ենք բացան։ Այո։ Գնանք ընդեղ։ Այո։ Գնացինք։ Ստեղ Արմեներ գոն կլներ։ Անայտ ինձ նա ոչ թե աստիճանը, այլ բրուշկիկն էր ուզում նայեր, ֆռռցրեց, բերեց ես կոմ ինձ։
Վահենի նավի վրա, ասես լավ բանա, գիրք ասես մեծ է մարդ, դա էլի հենա հեքիաթներ, ես մտածի վրացրեցի ինձ, որ բրոշկանա ես, բայց տեսա, որ իրոք շատ ավելի կարճ է նստարանը, դե հրաժեշտ տանք ես մետրանամին. Բայց ի՞նչ լավ գրքեր էին մեծ։ Հա, հետո այստեղ աստիճանները ցածր են, այնտեղ ավելի բարձր էին։ Այդ մեկը կար ինձ մի անգամ ասեց, լավ հիշեցի, ասեց Արմեն, համոզեցիր, որ համոզում ես, էլ մի շարնակի, շատ լավ խորհուրդ էր։ Հենց տենում եք համոզեցիք, կանգնեք մի անգամից։ Ես Իսահակյանի արձանը նենց հետաքրքիր է, անայդ։ Ես շատ եմ սիրում, որտև իրան մի անգամ որ տեսել եմ։ Հա, ես էլ եմ տեսել ու հիշում եմ, շատ նման է իրան։ Տոչնը սենց էր է ախր։ Ձերկերը հետև մեջ կինքցած։ Բայց ձերի մեջ շլյապակար ես որ տեսա։ Հելը տենանք ստեղ շլյապակա։ Չէ, չկա։ Հետո ինչ անկապ մոդա էր ընգ է։ Ինչ հապուստա ձերքի։ Պլաշն է էլի։ Պլաշը, հա։ Ու պայտա տես։ Հա, պայտել կա։ Ես սախ կար։ Չէ, շլապա չկա, դե երևի։ Այս ինչ վատացուս, ահա։ Ինքը նենց այդ ենց էլ հենց այդ ձևի գլուխը իջացրած ման էր գալի, բայց շատ հաճախ բարևում էր։ Դե քաղաքը փոքր էր ու իրար բոլորը ճանաչում էին, իրան էլ էին բոլորը ճանաչում։ Իհարկե, հա։ Ու հա ասես բարևում էր։ Չէ, հա, ես որ Լևոնի հետ ման էին գալի, Աբովյանը որ անցանք, հա, նախկին հիշում ես, այնտեղ ծաղիկի խանութ կար այդ բանի, գումի, Աշոկ Տորգի դիմացը, հիշում ես ծաղիկի խանութ։ Չի, Աշոկ Տոր գնել չեմ հիշում, այդ որն է։ Դե Աշոկ Տոր մենք ասում էինք բանին։ Ձեզքի միրի, հա, գաստրանոմը մենք, ես որ փոքր էի, չգիտեմ խի ասում։ Հա, ինչու շատ։ Աշոկ Տոր գեինք ասում։ Շատ բատ հիշեցի։ Այդ ծաղիկի խանութը, մեջը մի հատ հույս կար, չեմ անում, խաղող էր, ինչ էր, սենց հաստ ու երկար, սենց օձի նման գնում էր սա խանութով։ Գիտես, այն բանին էր հիշացնում, Ագաթան Գեղոսի վրա են խաղողը, այ դրա նման տենց հաստ։ Ինչ ճիշտն է, ճիշտն է։ Հա, ու ես իրան պատմեցի, որ Նորիկը մեր բակի, հա։ Ես Բաշյան, հա։ Այո։ Խորհուրդ կտամ ժողովրդով, չի նայել նայեք, Յուզբաշյան նորայրի հետ, կարծում եմ, մի խոսքով Յուզբաշյան նորայր, որ խփեք կբերի, կարծում եմ, այդ միակն է ցանցում։ Ու Նորիկը, որ պատմում էր, անայդ, շատ դեմոկրատիվ հարաբերություններ էին, էլի, ոնց ասեմ, որ հասկանալի լինի, օրինակ, օրինակ, այդտեղ հավաքում էին, կողքնե Վարսավիրանոց կար մի հատ։ Հիշում ես Վարսավիրանոցը, մեծ Վարսավիրանոցը։ Այդ կողմերը միտեղ հավաքում էին, թե ծաղիկի խանութում, թե տեղը ինչ-որ սրճարան կար, չեմ հիշում Նորիկի պատմածը։ Իսահակյանն էր ելնում, ասենք, Խանդիկյանը, տարբեր տենց, Շիրազը կարարելներ, Կարաբալան, պատկերացնում ես, հետները նստում էր, Նորիկին էլ ուղարկում էին գինի առնելու, եթե պրծում էր։ Որպես ամենա երիտասարդ, հա։ Երիտասարդ որն է, երեխա էր։ Երեխա էր։ Ամենա գինի էր առնում իրանց համար։ Մի խոսքով լրիվ հասկանալի է, որ Իսահակյանը… Լավ, ես կաֆե անունը դրել են Ռիալտով, գոնե մի ձևի մի բան հիշացներ է կամուրջը։ Դե կարողա տերը մեր նման է, թե Ռիալտոյի մոտ էր ապրում, հիշողություններ է մնացը։
մոտեմ։ Լավ, դաշնամուր էր։ Այստեղ շատ է ինձ ուրախացնում այս մասը։ Չէ, լավ եղավ։ Հա, շատ, բայց այն նորից որ դրեցին է ջղայնացնում։ Շատ սիրուն է, չէ, կանանչի վրա դեղին ծաբաները, տերևները։ Ես մեկը քեզ ջղայնացնում, հա։ Դե բայց այս Instagram-ը ինքան շատ է գալի ինձ այս բաները ու վիդամլին, ես ոչ մտնում եմ, ոչ լավ ստեղանջատը։ Hot House Duck, հա, ընդեղ է գրացա, պայ, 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 պայ։ Չիշտը ոնց է, Duck թե Dog? Duck թե Dog? Dog. Ո? Dog, հա։ Հաց ու չէ։ Սեղանը լին դրել ստեղ։ Կամանց կամանց տեղտես բաղվացրեն այս մասը, մարը։ Այս, ոյակ էր աչվարում, այս։ Հա, ասենք հոտնել է, հա, լավ, լավ, այդ սաղ իրար հետ ոյակ ազմում մի հատ էք։ Սնց կոսոտվել, ես ինչ չեն նայում։ Նի պարյադեք, չէ։ Այո, այստեղ միշտ Ընդան կուտել խմելու գործերը։ Ամենքատ արևից հեռանում ենք, նկատում ես։ Շատ գեղեցիկ էր, ես կապես ափսոս։ Այո, շատ։ Որոնց որ Ինչ է։ Ինչ գերեզմաններ լինես, ինձ հողը լցրած։ Չեն, չեն, չեն կապ։ Ստեղ ասենց քաչալ տեղ, ընդեղ Ես երևի բանը այդ կլումբաներ պետք է լինեն, հա? Խոտ չկա էլի նայ։ Հա, հա, հաստատ։ Այստեղ ենք էլի կնայենք։ Մի օր։ Ինչ է։ Թուփը դեղի։ Պատկերացրի արդեն արևը գնաց էլի, այս կարմիրն է։ Ես մեկն է կարարը կոչվում։ Հա։ Դեսա հլը ինչ-որ մի իմաստ ունի։ Գոնե արձանի կողքնա։ Հա, հենց կարարայից ենք ստացել ձեռքերը բարեկամության։ Հասկանում ես մի բան առ։ Ճիշտ ասած շատ իր չէ։ Հա, մի քիչ դժվար է, որ արագ եմ խոսում։ Շատ դժվար է, հասկանում եմ։ Բայց մեծահասակներին ես լավ հասկանում եմ, իրենք երևի տենց արագ չեն խոսում դրա համար։ Նամնաշունիկը։ Լավ, ցույց չտանք ինչ-որ զբաղված։ Ես էլ քանդեցի ինչ ես հասկանում, չէ՞, կտուրները սա մնացել է։ Շատ անհավես արեցին այդ քանդելու գործը։ Այն մի հատը, ես սաղ տարածքից երևի միակ ինձ համար կոնկրետ պետքական տեղը այդ էր, որ քանդեցին, բայց նա շատ շուտ սկսեց չաշխատել։ Երբ որ աշխատում էր, շատ լավ ճաշարան էր այդտեղան էր։ Այո, ես չեմ եղել։ Ես մի երկու անգամ այդտեղ գերա։ Հա։ Բայց հետո ճաշարանությունը վերացրեցին, տենց անգործ մնացին, հետո հոխվեցին, հետո եկան քանդեցին։ Կարո՞ղ է Ծիրանի հետ էս խառնում։ Չէ, չէ, Ծիրանի հետ չի պետք խառնում։ Դե մոտիկ աստեղ էլի։ Հա, դե հա, ճիշտ է, Ծիրանին էլ վերացավ։ Էնտեղ է Ծիրանը։ Այո։ Դա Արձանել դես ոնց է կեղտոտվել, սևացել է արդեն այնքան Պուշյանին։ Հա, այս բանը մարմարը սպիտակ։ Դե գիտես, իր մակերեսն էլ հարդ չի էլի, նայի դրա համար կեղտը լցվում է, էլի։ Հա, մեջը լցվում է։ Հա, այս մասերը նայեք, սենց գծավորը էլի արած։ Հա, բայց այդ կապչուն էս մաքրելը մի բարդ բան չի։ Մի անգամ շլանգով լվանան ու սյո, մի տարի կպահի։
քանի տարի է չին լվացի դեռ։ Շեն մեքենաները որ իրեք անգամ լվանում են։ Ինչ մատերը արդեն լրիվ սև են։ Եսը նայեց դերը լույս դատարկ դերերը։ Այո։ Ահա հաստատ է սավիկների համար։ Տեղ պատրաստած։ Սա պաստորեն Ֆլորայի այգին է։ Էլա նայեն ծառար։ Այն դեր։ Հա։ Արևը գնաց ափսոս։ Ռոմանտիկ է սա այդ։ Չգիտեմ, գեղեցկություն սիրող մարդը ռոմանտիկ է ոչ։ Այ մոտարպես ինձ գլխակ էր Իսահակյանի մոտ։ Բայց ոչ ես ձևի շատ բար։ Ասում եմ են վաղթ երեխեքով, չեմ Համետ ինչ մոտա էր ընկել, որ շլապայով մարդ էր անցնում, պետք է շուտ ձեռը դնեիր գլխիդ։ Անայդ երկրորդ անգամ այդ պատմությունը ուզում պատմեմ, չես թողում։ Կներես, բայց ես չեմ պատմի, լավ, ուրեմն չպետի պատմվի։ Ես չեմ հասկանում։ Ինչ կա տենց զարմանալու, բորջուրներ են դեր, ինչ որ շատ սիրում են անել։ Այստեղ կանգնել չի կարելի։ Մի րոպե, անայց։ Այստեղ կանգնում էինք, չէ՞։ Հա, կանգնում էինք, կանգնել չի կարելի։ Բայց ես ուրիշ բան եմ նայում։ Այստեղ ահագին ծառեր կային մեծ։ Հիշում ես, այդ ծառերն էլ խանգարում էին այդտեղ կանգնելու, որոշ տեղեր չէին կարում կանգնել։ Այո, ես ամ երկու ատը մնացել։ Հա։ Ես կոմը մի քիչ մնացել են։ Բայց ես ինչ լավ են։ Հանել ծառերը, որ իզուտոզն էլ չի մնացել։ Հա, այսինքն խողովակներ են էլի այդ որոքման, որ ասում են պետք է փոխենք, նորը դնենք, ես ինչ արել ես խողովակի միջոցը։ Սարսափելի։ Բայց ես ծառերը հետաքրիր ես, ոնց են հանել։ Բայց ես տեսեք Կասկադի մոտ ոնց էին հանում։ Սենց ինչ-որ բուրիլնի նման մեքենա էր, արմատով հանում էր։ Սրանք շատ մեծ էին, ոնց են։ Քոթուկները արդեն էլի, կտրած ծառի քոթուկը։ Ինչ ափսոս։ Ես նայ, այստեղ զգացվում է, որ եղել է մի բան։ Գազոն ա լինելու, ի՞նչ ա լինելու ստեղ։ Ես գիտես քանի հատ են հանել։ Մի 7-8 հատ։ Այո, ճիշտ է։ Մի 7-8 հատ ծառ են հանել։ Անխղճություն։ Հիմա օրինակ ես տարակուսանքի մեջ եմ, վստահ եմ, որ ճիշտ են արել, հանել են, թե սկսեմ մտածել ինչ-որ հետին մտքով բաներ, չգիտեմ։ Չէ, ես խողովակները պետք է փոխեմ այդ հաստատ։ Խողովակը ծառը հետ ինչ կապ ունի ծառը հանել են։ Ես խողովակի մասին չեմ ասում, ծառերի մասին եմ ասում։ Ես աշխատողն եմ այստեղ։ Չէ։ Չէ։ Մեքենայով ուղակի եկել են մարդիկ։ Հա, բայց բան կարող են եղան, արդեն։ Չէ, սրայում են գնում ուղակի։ Հա, որ խոսեց արդեն հասկացա։ Այս ծառերն էլ են արդեն պարավել։ Ես հիշում եմ նա հզոր լավ ծառեր էին, այո։ Ընդ որում այսինքն սառեր էին, այս սառերի մասին ասում են սրանք ոչ մի բան չկա։ 100 տարի ապրում։ 100 տարի կապրեն։ Հա։ Շուտ խոր է։ Երևի ինչ որ մի հատ վիդեո նկարը բացատրել եմ, ոչ։ Չէ, սրանք։ Կիմանաս հիմա։ Ես էլ Դավիթ Երևանցի արձանը։ Գիրք փրկող կանայք։ Ինձ թվում է մի անգամից ակնհայտ է, չէ՞, որ Դավիթ Երևանցին է։ Ես մի արձանը, Սարոյանի արձանը, Արև Բաղդասարյանը, այն որ գրած է
Qarabağçıkin. Üçün çəbirəc. Sağ İranlımanın. Haverjutsyan. Այո։ Այստեղ ինքան էլ կարդացի, ան այդ ինչա գրած որ։ Դե ես փորձեցի հենց իրանց շրիֆտը կարդալ։ Հա։ Արմեն մեր լույսնա։ Հա, հետո ի՞նչ։ Լույսը։ Արևի գնում ա, ես բայց ես կոմ արդեն արև չկա։ Այդ սովետի վաղ մի հատ կինո կար։ Ես նենց էի սիրում այդ կինոն։ Փոքր տղայի մասին էր, տնից դուրս է գալի ու գնում է։ Կոչվում էր ֆիլմը «Չելովեկ իջոտ զա սոնցը»։ Մի 13 տարեկան տղա էր, տենց Լենինգրադով գնում է դեպի որտեղ արևն է, էլի անընդհատ այդ ուղությամբ։ Ինձ գիտես ինչ որ կարող է Շախնազարը Ռուբենի պատմվածքներ, էլի մի հատ երեխա տենց։ Չէ, դեպիք չէ։ Ուղակի դուրս եկեք ման գալու։ Չէ, նա իր մամային մոտ էր գնում, չէ՞։ Հա։ Հա, նա ուրիշ էր։ Ահա, հեսա նա ինչ սիրուն է այդ քո դեղինները։ Արդեն։ Հեսա էր ուզում անույթ։ Հա, բայց արևի ճառագայթների տակ։ Արդեն մռայլվեց, էլի։ Հələ մերոպ եք ես չուշտ ամել ես վերարկույով։ Ինչի։ Ես ակասում։ Կես շատ սկսազեր ես վերարկույի հետ։ Ուսից հետ մոլբերտ կախած լիս։ Ես եմ ես են վիլմը։ Են որ նկարիչ ես ինչ նկարում ես։ Հա, ոսկի էր դառնում։ Հա, չէ, ոսկի չէ։ Իրականություն էր դառնում։ Հա, ջութակահարն էլ նվագում էր, դառնում էր իրականություն նկարածը։ Այնտեղ նկարիչը սենց հագուստով էր։ Այն ժամանակ հիշում ես Բարսելոնայից էլ ես գույնի սապոգները ի զամշվը բերել բարձր։ Հագնում էի։ Դու ասում էիր մուշկիտյորի նման ես։ Ճիշտ է, մուշկիտյորներն էլ էին սենց գամփրը։ Էն էլ են կարմիրը, որ գույնը չես ավանում։ Հեչ լավը չի, ոչ մի բան էլ չես ասում ես գույնը։ Ինչ թվում է, եթե ներկեին նենց մի քիչ խամրած դեղին ավելի կսազեր, քան թե այս հիմար չիրում ես ես սեզոնը ավարտվեց, մարխովն կակոյտը պապլավը կպագվեց, ինչ լրություն ազգում ես ար, ոչ այդ ատրակցիոններն են աշխատում, ոչ երեխաների ձայներն են գալիս, բնության մեջ լրություն է, արի սենց ափով գնանք։ Սել վիշապակարը, այս սրճարանը։ Ինչ լավ կաղ սրճարան էր, որ սենց է ման էին գալի ապով, ինչ դարձրեցի։ Ոնց է մանկապարտեզ սեղաններ լինեն ու աթորներ գույնավոր, չէ։ Բայց դրա շնորհիվ իրենք կարան շատ երկար մնան, էլ այդ հավաքել։ Ինչի՞ շնորհիվ մեր քեսթումը կմնա։ Հա, թեթև են էլի, արագ քցում են ներս, անում են դուրս։ Ես էլ ա իրանց նստարանը։ Այո։ Դուս ոնց է քայքայվում հատակը։ Այո։ Բիտոնա, չէ։ Հա։ Դե ի՞նչ է, դժվար է այս վերանորոգեն։ Չեմ կարծում։ Բայց շատ է այս, որը սկսեն։ Հետո ոնց ես ուզում, ափով էիր ուզում ինչ-որ։ Հիշեցի էլի այդ մեր քայլելը, այս կաֆեի կողքով անցնելը։ Այդ ձմերը չենք քայլում։ Մենակ ձմերը չի, ամառն էլ էինք քայլում։
հերախոսի մեջ մեծացան։ Ես կապույմ նստում էինք, իրենք վազում էին ընդեղից պոպկորն էին առնում։ Այո։ Լավ, սա քանդեցին, բայց ես ինչի չեն քանդում, հլը նայի։ Ես որ գաս սոտ տաս։ Հա, այն աս, ամբողջ տեղերը։ Այո, ես ինչ անշնորհքությունը։ Մթանը, եթե լույս չլինի, լավ ընգնես, էլի։ Մթանը ասացի, հիշեցի, անայդ։ Եները ես կակրած ասում էի, որ առաջի տպավորություն, հետո երկրորդ, երրորդ, փոխվում ակամանց կամանց, են արձանը տիկնիկայինի մոտի է։ Մեկ էլ մտկովս անցավ, որ փողոցի մեջտեղում այլի կանգնացրած, պատկերացրու, երեկո ու խիտ մարախուղ։ Հա, շեղվեցինք, ասում եմ, մթության մեջ ասենք լույսերնը կտրել են, ու մարախուղը, մեկը այդ Սայատնով այվ գնա, ու դրեղք կպնի այդ արձանին։ Դե այդ երևի պետքա տուրիստ ունին, որտեղ արդեն մարդիկ գիտեն, որտեղ արձանա։ Չէ, իհարկե, համաձայն չեմ։ Չես հիշում այդ պատմությունը։ Այ հենց կակրաս կտրաս ծառերին հուշարձանի մոտ հիշացնեմ։ Խոտ է լավ ունեն, չէ։ Են մութ տարիներին մի օր Աշոտի հետ գործի տեղից մակուլատուրա էր, ինչ էր, չեմ հիշում, հավաքել էինք սանկաների վրա, դրել էինք ձմեռը, ու ոտքով տանում էինք դեպի տուն, ես մեր տուն, ինքը իրանց տուն, ու այն ավանից, դե որ գալիս ենք, այն Խաչմերուկնա, չէ, ես մեկը ներքև ա գնում կենտրոն, ես էլ մասիվ սանկան քշեցի։ Մյուս օրը Աշոտը ինչ ա պատմում, ուրեմն մարախուղ էր լավ ուժեղ, ասում ասես գնում եմ այ մարդ, այդ զոոպարկը չկա, բանը չկա, մեկ էլ տենամ մարդիկ են կանգնած, լիքը մարդ ա կանգնած, ասեցի ես ավտոբուս եք սպասում, ասեց ինչ է պոյեզդ։ Զեյթուն էր, հա գնացել։ Գնացել էր, Ալմաս գործարանի մոտ ընդեղ էստակադեր, չէ, գնացք էր գնում ատեղ էլ է։ Դե մեր պատողներից լսում էր այդ գնացքի ձայնը, չէ սիշում։ Ես ինգ ոնց էր բարձացե հասել ատեղ, նենց որ մարախուղը Աշոտնելու քաղաքի տղա էր, ես ինչ-որ փոխել են, չէ, սապակ է պատմասըն է։ Այո։ Ուրիշ ձևի են սարքել։ Են էլ են փոխել մի քանի տարի առաջ, մի 3-4 տարի առաջ չպոխեցին սա տեսկը։ Սա պրինցիպի իր թեթևությամբ էր լավ էլ, չէ, այնքան ծանրացրեցին։ Ասենց Մոսկովյան հետ են գնում, թե Մոսկովյանով գնանք։ Հետ գնանք արդեն էլի, չէ, թե են Խաչմերուկում մանկանենք։ Որ Խաչմերուկում։ Աշնոցի հետ։ Ես ինչ հեռույա, դե դու կգաս, ես քեզ կսպասեմ, չէ, չուրտը, մեր սիրած ծառ կողքը, չուրտը, չէ, լավ գնանք, կամ էլ կմտնեմ այդ Ռոկֆորը։ Սենց բաները ձմերն ասվի շատ տխուր։ Ընդհանրապես այգիները, չէ, ձմերը, որ լավ ձունանստում, ուրախանում են արդեն այգիները, բայց այդ ենց, եպ որ լրիվ, դատարկ, լրություն, բացի ես ատրակցիոններից, ինձ էլի տխուր ա դառնում միշտ։ Ասմիկ ջան և Արմիկ ջան, ողջույն ձեզ։
Bayram փողոցը էսել Ես խոսքը միշտ նորանում եմ անայդ Բարդի Չէ Ես դպրոցը Խորեոգրաֆիկ Որնակ ստեղ էլ չէ Ստխուր տես կա Մարդիկ չկան էլի Մարդիկ են Աշխուժացնում միշտ Քաղաքը Չգիտեմ, ինձ որ դուր է գալի։ Չէ, ես չեմ սիրում ասենց։ Ա, դե ես հիշում եմ։ Քեզ որ ձեր տուն ճանապարհ էի դնում մեր տնից, Պուշկին փողոցով էր ամենամոտիկը, դու ասում ես չէ։ Ասում ես ինչի, ասում ես մարդ չկա։ Во дворе, конечно, Ինչքան սուվենիրներ առան այս աղջիկները Դե երևի շատ բարեկամներ ունեն Ես տեսել եք, այս դու բայսկի շակալոտն է, ոնց էր հավանեց դիտը վրա։ Այո։ Իսկ Ինեսան։ Ինեսան դու բայսկի չարավ, Ինեսան ընդեղ։ Ա, չիշտա, Ինեսան եկավ ինքը ընտրեց։ Կապակ պլիտկիքով, այո։ Ահա, ինքը եկավ ընտրեց։ Քաշով էր։ Հիշեցի։ Ես վատ չի, չէ։ Ոչինչ Սուվենիրները առան մտան սուրճ խմելու բայց ստեղ արդեն ոչ մեկը չի նստում Ես քո ոտն անայ դերերի կլցվեցին Դուրն է բաց թողեց Հաշոքում են։ Մաճարողները դժվար թե շոքեն։ Այդ ճիշտ ես ասում։ Ես էլ դոնաց դատարկ, չէ, մի հոգի կա։ Գնիր շահիր, ինչ է գրած։ Կարո Այրումյան։ Ինչ են շահում, յամ-յամ։ Կարո Այրունան նա յամ-յամա։ Համ-համ, չէ՞։ Յամ-յամա, հա, յամ-յամ։ Կարո համեր գա տալի։ Անայդ հիշի Արարատ բանկ։ Հա։ Ինչ որ աշխուժացել է Արարատ բանկը։ Հա։ Շատացել են։ Հետանք խաչ մերուկ Մոսկովյան Մաշտոց Հենել Մար Գրիգորյան փողոցը Սայատնովա երաշտական դպրոցը Լուսինա Ես կամերան չի տենում Լուսին Հա Ասել գույնս գույն հայ ժողովուրդը Ես ծառն էլ արդեն կիսամերկ դարել Ամերկանում, այո Ելի ասեմ, Ժվանեցկի ասացը Ծառերը մեր կանում են Կանայք հագնվում են
Это амарнэл тарсэс асу. Бацэнсэрэн авэлэ лавачэн, чун деревья раздеваются, а женщины одеваются. Что ли, а разнапэс тарбэрэ чун, бэс? Мэсэпэнс авэлэ русэрэн. Че, мэкстэх чэн гэрэрэн, анэй? Силуэт нэрэм. Силуэтэ дэ этва цэрэс барсэсна. Ողջույն ասում, ողջույն լսում են կանայի ջան։ Նստարանը վերացրել է։ Կա, կա նստարանը, տանայի դի։ Ես ընդեղ չեմ նստի, չէ, ես Ռոքֆոր կմտնեմ, ընդեղ ծուր տա ես կապել։ Գիտեմ, բայց այդ նստարանը ամեն անգամ նշում ես, ստեղի ստարանը, ընդեղ, ընդեղի ես էլ սմոքինգ։ Հետաքրա էլի ակումբը գործում, հա, ընդեղ։ Դենա նստած են։ Հա։ Բայց հիմա բառ է գրած ուղղակի, ակումբ չկա գրած։ Որ Հրանտ Վարդանյաններ ասում էր ծխել սիրողների ակումբ։ Իս կաֆեն բավական երկար դիմացավ, չէ՞։ Դիմակայեց, այո, ստեղ այնքան բաները արագ-արագ փոխվեցին, որ ես կաֆեն արդեն աչքի ընկավ իր հարատևությունը։ Այ Դավիթը երևի ստեղից է այդ հացերը առնում, բագետները։ Սրանք նման են, դեսա մուլաժ է, հա։ Չէ, հա, հիմի դրա համար գալիս է ստեղ, չէ, անայ դա։ Մուլաժ չի, սա իսկական հացեր է, չորացած։ Հավ էլ։ Չտած։ Ես ինչ է, նախաճաշ։ Անվճար նախաճաշ։ Սուրճ կամ հյութ։ Նախաճաշ։ Պլյուս անվճար, էլի, կամ դրանք են սուրճ կամ հյութ անվճար։ Նախաճաշ է գալում։ Մի օր կամ վեկալեմ գինը իմանամ նախաճաշի։ Ես գինը 1500 դրամ։ Ինչ է։ Չէ, ասեմ ուրիշ բան է։ Ասաց կրուասան, ճիշտ է։ Ես սուրճը մյոթ կրուասան, ընդ էլ լուրջ նախաճաշ էր։ Ձվածեղով, բանով։ Էս պաչին մնաց Սահակին։ Չէ՞։ Դատարկ։ Ես տարի կլնի։ Դատարկ։ Էս տեղը սկվազնյաչոկինն էր, էլի պատկանում, դրա համար ոչ մեկը երկար ստեղ չի մնում։ Հա, թե տերը ինչ-որ զորով պահի, առանց ոչ մի եկամուտի, ուղակի պահի։ Այս է շատ տխուր ես, դուրը որ սնս տխք, տեսար, կողպեցին, էլ ոչ մեկը չի կարան մտնի։ Բակ։ Չնայց երեկ Աբովյանի վրա, տեց մի հատ դուրեր են, կինը, որ մրքեր էր վաճառում, դրան։ Ինքը կոդը ասեց, ինչ սխնեմ, որ բացվի դուրը։ Ասում եմ, բայց ես Թիամոն վաղուց է արդեն։ Դե ես հենց այդ եմ ասում, էլի։ Հա։ Ինչ, ոչ մի անգամ մարդ չի լինում։ Իստում այն շոր հատուկ տիրոջը այդքան չի դարձրում եկամուտը։ Ահում էլ։ Դե լավ, եթե նստեց են կամերան, ուրեմն արդեն շատ ենք նկարել։ Լավ մնաք, ժողովուրդ ջան։ Ստեսցուն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Խաղաղություն և առողջություն բոլորին։ Քանի որ կինոն այրի մոտով եմ գնում, ժողովուրդ ջան, մի անգամ էլ հիշացնեմ, բարձրաձայնեմ, որ կինոն այրին դառնա Ռետրո ֆիլմերի կինոթատրոն։ Չգիտեմ, պետական ինչ-որ հովանավորում է լինի։ Ես արդեն ասել եմ, որ երիտասարդներին, ուսանողներին զղջեր լինեն, ցերեկվա ժամերին էժան տոմսեր լինեն, մի խոսքով, որ երիտասարդությունը ծանոթացնա հին լավագույն ֆիլմերի հետ։ Առաջի հերթին իհարկե հայկականը,
Հետո իմիջալոց ֆիլմերը կարան, ասենք ամերիկյան, անգլական ֆիլմերը հենց իրանց լեզվով գնան, որտեղ հիմա շատ շատերը տիրապետում են։ Ի խոսքով, ես մեկ ես մտքով, ես խնդրում եմ, որտեղ ճիշտ միտք կա։ Ne verir?